Սննդամթերքի անվտանգության մասին Հայաստանի Հանրապետության օրենքի համաձայն սննդամթերքի արտադրությունը բացառությամբ հանրային սննդի տեխնոլոգիական գործելակարգը, ռեժիմը և տեխնոլոգիական գործընթացը պետք է իրականացվեն տվյալ սննդամթերքի համար արտադրողի հաստատած տեխնոլոգիական հրահանգին համապատասխան։ Վերամշակման համար ձեռք բերված պարենային հումքը, սննդային և կենսաբանական ակտիվ հավելումները, ինչպես նաև սննդամթերքի հետ անմիջական շփման մեջ գտնվող նյութերը պետք է բավարարեն իրավական ակտերով սահմանված և արտադրողի կողմից սահմանված պահանջներին։ Արգելվում է սննդամթերքի պատրաստման, մշակման և վերամշակման փուլերում օգտագործել կամ սննդամթերքի արտադրության և պահպանման համար նախատեսված տարածքներում պահել Հայաստանի Հանրապետության օրենսդրությամբ շիթուլադրված սննդային հավելումներ։ Սննդամթերքի արտադրության և պահպանման պահեստային տարածքների, տեխնոլոգիական սարքավորումների, գործիքների մաքրման և ախտահանման, ինչպես նաև միջատների և կրծողների դեմ օգտագործվող պայքարի միջոցները, սարքերը և գործիքները չպետք է աղտոտեն սննդամթերքը, փոփոխեն դրա հատկությունները, դրանով իսկ վտանգ պատճառելով մարդու առողջությանը։